Դու այն օրը դրանց անունը որ տվեցիր, այդ պատահական չէր։ Ես ուղղակի բարձրաձայն ասեցի, մոռացի։ Ինչը մոռանամ, Քերի, ոնց մոռանամ։ Հայկ, ես նորից եմ ասում, ես ուղղակի բարձրաձայն մտածել եմ։ Ես այն հարցը չի, որ ոտի վրա ես լուծվում է։ Դու որ ասեցիր դրանց մասին, ես չլսեցի քեզ, չկենտրոնացա քո ասածի վրա։ Բայց դու երբեք օդի մեջ ոչ մի տառ բառ չես ասում, Քերի, ուր մնաց այս թեմայով։ Հա, Հայկ, ճիշտ ես ասում, բայց այդտեղ սպանություն է եղել։ Մենք պետք է հստակ իմանանք ինչ է եղել։ Հայկ, այդ դեմքիդ արտահայտությունը ինձ շատ լավ ծանոթ է, ու ընդհանրապես դուրս չի գալիս։ Դու հիմա ադամյանների կողմն ես անընդհատ մտածում, բայց թշնամին երևի լրիվ ուրիշ տեղ է։ Ով ուզում է լինի։ Ով ուզում է լինի պատասխանա տալու Վարոյի մահվան համար, Քերի։ Օրենքը օրենք։ Բայց ես էլ իմ ձևով եմ ստիպելու, որ պատասխան տա։ Ես կփորձեմ այդ նամակի պահը ճշտեմ։ Մի հատ էլ փաստաբաներ կխոսեմ, տեսնեմ ինչ նորություն կա։ Խոսա, Քերի։ Ես էլ դուրս կամ։ Քեզ մի բան էլ ասեմ։ Ինչ անելու ենք, իրար հետ ենք անելու։ Ոնց ասես։ Դու ուր ես գնում։ Գնամ խանութ, ես քանի օր չենք էլ բացել խանութը։ Դե վաղ գնաս։ Արդեն մութ է մնում։ Չէ, Քերի, ինչքան մնում եմ տունը, այդքան ավելի եմ խճճվում մտքերիս մեջ։ Ավելի լավ է գնամ։ Նա ոնց գիտես։ Դից էլ արա։ Ինչ ես ուզում ինձանից։ Դու քո ասելիքը ասեցիր, ուզում ես գնաս, հա։ Ուզում եմ գնամ։ Հա, ես հասկացա։ Մի քանի օր հանգիստ շփվեցինք, բայց չես համակերպվում։ Ինտրիգ ես ուզում, էլի։ Ես սոված եմ։ Շատ տրամաբանական շարունակություն էր։ Շատ սոված եմ։ Հա, չէ, եթե շատ սոված ես, այդ արդեն լուրջ է։ Պետք է արագ ուտելու տեղ գտնենք։ Ես գիտեմ ուր գնանք, պետք չի ման գանք։ Այս արդեն տրամադրությունը բացվեց, հա։ Փրկվեցինք։ Դե հիմա դու ինչ ունես ինձ ասելու։ Ինչ ունեմ քեզ ասելու։ Լավ, ես քեզ կօգնեմ։ Ես քեզ շատ եմ սիրում, Լիլիթ ջան։ Ապրես։ Բա դու։ Ես էլ եմ ինձ շատ սիրում, այս սենց աղջիկ եմ։ Ոչ մի կերպ չես ուզում, էլի հանձնվես։ Ոչ մի կերպ։ Ինչա դժգոհում ես։ Ոչ մի կերպ։ Դե ուրեմն գնացինք։ Ճիշտ է, դու սոված ես։ Նարը ջան, ես էլ ուզում եի քո մոտ գայի։ Տես տարուսիկների ինչ հետաքրքիր տարբերակներ կան։ Նայ, որն է Սավանում։ Նայ, ինչ սիրում։ Ես մեկը։ Մամա ծաղրում ես։ Բայց ինչ եմ ծաղրում։ Հարսանիք ա լինելու, տարուսիկներ էլ պիտի լինեն։ Նարը ախր դու ոչ մի բան չես անում։ Նույնիսկ գեստդ չես ընտրել։ Գոնե ես մի բան անեմ, որ հասնենք մինիմալ պատրաստություն տեսնել։ Մամա ջան, այս հարսանիքը, այն հարսանիքը չի, որի ժամանակ պիտի տարուսիկներ բաժանենք։ Ու խնդրում եմ, այդ ձևականությունը մի կողմ դիր, էլի։ Նարը, ես չեմ հասկանում։ Բա ինչի դրա մասին չէիր խոսում Արմոյի ու պապայիդ մոտ, երբ հյուրերի ցուցակ էին գրում։ Հեշտ է, չէ՞ իմ ուսերին ամեն ինչ բարթելը։
Արմոյի ու պապայիդ մոտ հանգիստ նստած էիր։ Իսկ իմ մոտ ընենց ես անում, որ ես եմ մեղավոր քո որոշումների համար։ Ինչ ա ուզածդ, Նարե։ Իմ ուզածն է, որ ես երկար ու ձիգ շաբաթը արագ անցնի։ Ես ուղղակի կտեղափոխվեմ Արմոյի տուն։ Մենք կպատկերացնենք, որ հարսանիք ա եղել։ Վերջի ես հիմա դուրս եմ գալիս։ Նարե, տենց չի լինի։ Հերդ լիքը մարդ ա հրավիրել։ Քեզ նենց ես պահում, ոնց որ թե մենք ենք քեզ տիպերով ամուսնացնում։ Քո որոշումն ա եղել, Նարե։ Ում վրա ես բարկանում, ես չեմ հասկանում։ Շատ լավ, իմ որոշումն է, ես ոչ մի բան չեմ ուզում որ լինի։ Խնդրում եմ ոչ մի բան չանեք։ Չէ, սենց չի լինի, Նարե։ Սենց չի լինի։ Հայրդ արդեն լիքը մարդ ա հրավիրել։ Քո անկայուն բնավորության պատճառով մեզ ես վատ դրության մեջ գցում։ Ծաղրի առարկա ես դարձնում մեզ։ Քանի կար ամեն ինչին համաձայնվում էիր։ Քեզ նենց էիր պահում, իբր ամեն ինչ նորմալ է։ Բայց Սոնայի հետ փակվեցիր սենյակում, ես չգիտեմ ինչ էիք խոսում, բայց դրանից հետո այն տրամադրվածությամբ ես դուրս եկել, իբր մենք հոգ թշնամիներն ենք։ Ինչ ա եղել։ Սոնան ինչ կապ ունի։ Հենց Սոնան ամեն ինչի հետ կապ ունի։ Այդ աղջիկը մտել է իմ տունը քանդում ա ներսից։ Լավ դիմոնալու չի էլ այս ամեն ինչը։ Ազնիվ խոսք։ Ես դուրս եմ գալիս։ Ուր ես գնում։ Ես դեռ չեմ վերջացրել։ Գնում եմ քայլեմ մի քիչ, մամ ջան։ Ինչ անում ես աղջիկը, ես չեմ հասկանում։ Լալա, եթե ուզում ես, ես կխոսեմ պապայի հետ։ Ինչի համար վրամ։ Դե քո համար, Լալա։ Քո մասին, այս իրավիճակի մասին։ Այս հարցերին պիտի լուծում տրվի, չէ՞։ Ես սա քոյ հետ ոչ մի կապ չեմ ուզում ունենալ։ Ինքը այս աշխարհում միակ մարդն է, ումից ես խուսափում եմ։ Եթե կա մեկը, ում ես իմ ամբողջ կյանքում չեմ ներելու, այդ Սաքոնը։ Ամենահարազատ մարդն էլ կարող է մի օր դառնալ ամենաօտարը։ Լալա, բայց աղբերը տա, չէ՞։ Արյունն էլ ջուր չի դառնում։ Իրոք։ Չէ, վրամ այդ գրքերում գրված ու անգիրարած ինչ-որ տողեր են։ Իսկ կյանքը շատ խիստ դաս էր, որ ինձ սովորեցրեց, արյունն էլ ա ջուր դառնում։ Ընտանիքն էլ բարձրագույն արժեք չի։ Կորցնելն էլ սովորական բան է։ Իսկ եթե խոսակ։ Ինչ պիտի խոսենք։ Ինչ պիտի խոսեմ ես Սաքոյի հետ։ Այդ ինչ պիտի ինձ ասի, որ իմ այսքան տարվա ցավն ու տառապանքը մոռանամ ես։ Ինչ պիտի ասի, որ ներում գտնի։ Ոնց ներեմ Աշոտի սպանությունը։ Այն, որ ինձ ուրացավ։ Ինչ խոսեմ ես իր հետ, վրամ ջան։ Ու հետո մենք հանդիպել ենք։ Հանդիպել ենք ու խոսել ենք։ Ու գիտես ինձ ինքը ինչ էր ասում։ Ինձ համոզում էր, ստիպում էր, որ գնամ Հայաստանից, որովհետև ես իր համար խնդիր եմ։ Խնդիր, որը րոպե առաջ ուղղակի պիտի լուծել։ Իր մեջ ոչ մի բան չի փոխվել։ Ինքը նույն Սաքոնը, նույն դաժանությամբ, նույն սառնասրտությամբ։ Հիմա եկել եմ Հայաստան, բայց ես ոչ մեկի չունեմ։ Ես չգիտեմ ուր գնամ, ինչ անեմ։ Եկել եմ իմ երկիր, որտեղ թվում է, թե ամեն հատված իմ մասին է, բայց ես չգիտեմ ում հետ խոսեմ։ Բոլորը հորդ առաջ մեղավոր են, բայց հենց ինքն է թաղված մեղքերի մեջ։
Վրամ ես հասկանում եմ, որ դժվար է քո համար հորդ մասին նման բաներ լսելը, բայց հավատա, սա է ճշմարտությունը։ Ու սա դեռ է ճշմարտության մի փոքր մասն է, որ ես ապրել եմ ու ապրում եմ։ Ես չգիտեմ ուր կլինեմ վաղը, ինչ կանեմ, բայց ես եկել եմ նաև նրա համար, որ իմ անունը վերականգնեմ։ Բոլորի համար ես այդ ընտանիքի խայտառակությունն եմ։ Ու գիտես ամենավատը որն է, որ ինչ որ ժամանակ ես էլ եմ հավատացել դրան։ Բայց ինչն է ավելի վատ, երբ մեկին սիրում ես, ուզում ես կյանքդ իր հետ դասավորել, քեզ արժանի մեկն է, թե հորը տարածը։ Իսկ ես ու Աշոտը սիրել ենք իրար։ Ու մեր ընտանիքների միջև ի դեպ շատ ջերմ, բարեկամական հարաբերություններ են եղել։ Եթե հիմա թշնամական են, դա էլ է հորդ պատճառով։ Լալա, ես հիմա դրա մասին չեմ ուզում խոսամ։ Ես էլ, Նարեն էլ հորդ արարքների զոհերն ենք։ Կինդ էլ է այն ընտանիքից, ում թշնամի եք համարում։ Բայց դու իրեն սիրել ես, չէ՞։ Դու կարողացել ես այդ սերը պահպանել, իսկ ես այդ հնարավորությունը չեմ ունեցել։ Ուղղակի շուրջդ նայ ու կտեսնես, թե քանի մարդու կյանք է կործանվել քո հոր չմտածված արարքների պատճառով։ Ես չեմ ուզում, որ դու ինձ սխալ հասկանաս ու մեր խոսակցությունների արդյունքում ես քեզ կորցնեմ։ Ոնց եմ կարոտել ես քեզ, Հայկ։ Ասա Արմո։ Ես դու տանը չես։ Չէ, դուրս եմ եկել քայլելու։ Հա, կներես, մոռացել էի։ Պիտի զանգեի ու հատուկ թույլտվություն խնդրեի, չէ՞ քեզնից դուրս գալու համար։ Հա, չգիտես, պիտի հատուկ թույլատվություն վերցնես։ Կամ էլ ասես իրար հետ դուրս գանք։ Արմո, խնդրում եմ, էլի, կլինի հանգիստ թողնես ինձ։ Ես հաստատ ոչ մի սխալ քայլ չեմ անի ու դու կարես հանգիստ լինես, որովհետև անհանգստանալու ոչ մի բան չունես։ Բայց դրա փոխարեն խնդրում եմ, որ անընդհատ չհետևես ու չզանգես ինձ։ Ես իմ որոշումը արդեն կայացրել եմ ու հաստատ չեմ վտանգելու այն մարդկանց կյանքով, ովքեր որ կախված են դրանից։ Ամուսնանալու եմ հետդ, հանգիստ եղի։ Ես պիտի ուրախանամ, հա, հետս որ ամուսնանում ես։ Որ համավոր ու հեզ աղջկա կերպարի մեջ ես մտել։ Նարես ամեն ինչ ինձ ահավոր տհաճ է, երբ պատկերացնում եմ այդ լակոտին փրկելու համար ես անում։ Քո համար ինչ տարբերություն թե ինչի եմ անում։ Քո համար պատճառը կարևոր չի, չէ՞, դու ես ասել, կարևորը ես հետդ լինեմ։ Էլ ինչի համար ես նեղվում կամ անհանգստանում։ Հա, ասել եմ, ու էլի եմ ասում, ոչ մի բան չի փոխվել։
Երբ ես տուն գնալու։ Մի քիչ կքայլեմ, հետո կգնամ։ Չպատմեցիր ոնց անցավ հարցազրույցը։ Շատ լավ։ Ամեն ինչ շատ լավ է անցել, աղջիկները շատ լավ ներկայացրել են պայմանները, հարցազրույցը շատ լավ անցել, մի խոսքով ամեն ինչ լավ էր։ Հավանեցիր։ Ըհը, շատ ադուր եկել այդ աշխատանքը։ Ուղղակի ինձ միշտ թվում էր, որ Սոնայի հետ աշխատելուց հետո ոչ մի աշխատանք դուրս չի գա, բայց սա շատ լավն էր։ Կարևորը որ դու հավանում ես քո աշխատանքը։ Ու վաղվանից արդեն գործի եմ։ Դες ես սկսեցի հավանել քո աշխատանքը։ Ինչի՞։ Դե որովհետև քո աշխատանքի տեղը տղեկ չկա։ Այդ արդեն հերիքա որ ես հավանեմ։ Օհո, այս ինչ նորություն էր Միքո ջան։ Թե չէ որ տղաներ լինեին, ինչ պիտի լիներ որ։ Ստեղի ուտելիքը շատ համով է, հացք էր։ Էլի թեմա ես փոխում։ Չէ, ուղղակի չեմ ուզում որ կռվենք։ Ախ, տենց, հա։ Տենց։ Դե ուրեմն շատ համով է։ Շնորհակալ եմ, որ եկար ու լսեցիր ինձ ու կներես, եթե իմ խնդիրներով քեզ ծանրաբեռնեցի։ Մենք օտար մարդիկ չենք, Լալա։ Ներողության կարիք չկա, նորմալ է։ Ես մեքենայով եմ, եթե կուզես քեզ կտանեմ։ Չէ, ուզում եմ մի քիչ քայլել։ Այս տեսակ խոսակցություններից հետո միշտ ինչ-որ ժամանակ է ինձ պետք, որ կարողանամ ուշքի գալ։ Իսկապես ծանր է ինձ համար այս թեմայով խոսելը։ Լալա, մի քանի օր առաջ որ եկել ես մեր տուն, մաման քեզ ներս չի թողել։ Ինչի համար։ Իմ իմանալով դուք իրար հետ ոչ մի խնդիր չեք ունեցել, չէ՞։ Չգիտեմ ինչի ներս չթողեց, չգիտեմ պատճառը, երևի սա քոյց է վախեցել։ Ինքը միշտ է վախեցել, դա ձեզ համար էլ նորություն չի։ Բայց չեմ մեղադրում իրեն, փորձում եմ հասկանալ։ Դու էլ իրեն ոչինչ մի ասա, հա, ինքն էլ քիչ չի տանջվել։ Հաստատ վատ կզգա իրեն, որ իմացել ես։ Դե լավ, ես արդեն գնամ Վրամ ջան։ Հուսամ, էլի կտեսնվենք։ Դե, գնացի, առայժ։ Հաջողություն։ Լավ, ես հիմա ինչ անեմ։
Նարե, ինչի համար ես եկել։ Ում ես խաբում։ Աստված իմ, ես բոլորին խաբում եմ, բայց ինձ չխաբել չեմ կարողանում։ Չէ, ես մեկը չեմ կարող առանց Հայկի։ Արե։ Հա հովիք ջան։ Հա աղբեր ջան։ Դե մի քիչ արագ ստացվեց, ամեն ինչ դրա համար քեզ այսպես վերջի րոպեին եմ զանգում։ Հա, շաբաթվա վերջին հարսանիքն է։ Հենց կիրակի օրը ուրախ կլինեմ աղբերս, որ դուք գաք, կիսենք միասին իմ հարսանիքի իմ ուրախությունը, մի լավ ուրախանանք, քեֆ անենք։ Հա աղբեր ջան։ Եղավ կսպասեմ զանգիդ։ Լավ։ Սակո, իզուր ես այդքան մարդ հավաքում։ Որ մարդ մուրդ չենք մոռացել, Անիկ։ Սիրտս մի տեսակ կախ է, անհանգիստ եմ։ Ինձ թվում է, որ ավելի ճիշտ կլինի, որ մենք մերոնցով հավաքվենք ու Արմո ընտանիքը։ Ու վերջ։ Ինչ ես տենց նայում։ Մենք հոմես չենք խաբելու։ Իսկ չգիտեմ, ախր Նարեն շատ տխուր է։ Հա, երկուսս էլ համաձայնել ենք ու գիտենք ինչի համար, բայց երբեք չես իմանա, թե Նարեն ինչ կանի վերջին վայրկյանին։ Նարեն ոչ մի բան էլ չի անի։ Իբր քո աղջկան նոր ես ճանաչում։ Անիկ, Նարեն վերջապես որոշել է իր կամքով ամուսնանալ։ Ոչ ոք ոչ ստիպել է, ոչ պարտադրել է։ Ինչի պիտի ինչ-որ բան անի։ Ես առավել քան վստահ եմ, որ մեզ վատ դրության մեջ չի դնի։ Ուֆ, չգիտեմ Սակո։ Հա, ես ուրախ եմ, որ որոշել է ամուսնանալ, որ վերջնականապես Մարգարի թոռան թեման փակվի։ Բայց մյուս կողմից է սիրտս կտոր է լինում, Սակո, երբ երեխուս ես վիճակում եմ տեսնում։ Ախր ընդհանրապես չի սիրում Արմոյին։ Ոնց է ապրելու մի մարդու հետ, ում ընդհանրապես չի սիրում։ Հանգիստ, Անիկ, հանգիստ։ Կարևորը որ Արմոն է սիրում։ Ես վստահ եմ, Արմոն կանի ամեն ինչ, որ Նարեին իր կողմը գրավի։ Դե Անիկ, ինչ ես կախ է մռութներդ, չեմ հասկանում։ Մեկն էլ կողքից տայի կասեն սրանք ինչ են կազմակերպում այդպես, թաղում է, ինչա, վատ առիթ է։ Ուրախացի, աղջկա հարսանիքն է, ուրախացի։ Ինչ ես կանգնել, գնա խորհուրդներ տու, ուղղություն ցույց տու։ Ես քեզ պիտի ասեմ ինչ անես, գնա Անիկ։ Վայ։ Հա աղբան ջան, բարև աղբեր ջան։ Հա ուրախ առիթի համար եմ զանգել, աղբերս։ Նարեիս եմ ամուսնացնում, ուզում եմ, որ ընտանիքով ներկա լինեք։ Հա աղբերս, շնորհակալ եմ, լավ։ Ուրեմն աղբանը բլյուս, մնաց հովիկը զանգի։ Ինչ գործ ունես իմ տան մոտ։ Ուզածդ ինչ է։ Ես ուղղակի անցնում է, ես կողմով մտածեցի։ Ընդհանրապես հետաքրքիր չի, թե որտեղով է իր անցնում ու ինչ է իր անում։ Նենց արա, որ չլինես ստեղ։ Նենց արա, որ քեզ երբեք չտեսնեմ այս տարածքում։ Ամեն մարդ չի կարա գա ու ստեղ կանգնի։ Ու հետո ապագա ամուսինդ տեղյակա, որ ստեղ ես։ Թե իրանից էլ ես հոգնել ու եկել ես ստեղ։ Հայկ։ Ցանկություն չունեմ ոչ քեզ տեսնելու, ոչ էլ լսելու։
Ինձ թվում է հասկացար ինձ։ Ու հետո նենց արա, որ էլ չհանդիպենք։ Ընդհանրապես։ Տհաճ է։ Եկար հայ ջան։ Ինչ կա։ Ոչ մի կարևոր բան չկա։ Միքոն տանը չի։ Չէ, եկե դեռ։ Վարոյի դատաբժշկական քննությունը լրիվ ավարտվեց։ Գիտեմ։ Վաղը թաղումն է։ Վերջապես այդ տղու Արմինը հողին կհանձնենք։ Բայց իմ ուշք ու միտքը մեկը այդ նամակն է, քերի։ Ու ես ամեն գնով պիտի իմանամ։ Ամեն գնով պիտի իմանամ Վարոյի սպանության հանգամանքները ոնց ա եղել։ Ես ինձ չեմ ների, եթե րոպե առաջ չբացահայտեմ։ Ինչ ա եղել։ Իսկ այդ խաչիկը տենց է չի զանգի։ Չէ, հույս էլ չունեմ, որ կզանգի։ Բայց ես իրան հանգիստ չեմ թողելու, քերի։ Պիտի իմանամ։ Ամեն ինչ պիտի անեմ, որ իմանամ։ Ինքը գիտի, ամեն ինչ լավ գիտի, բայց վախենում է երևի պատմի, էլի։ Բայց ինչի՞ց է վախենում։ Երևի տուն, ընտանիք ունի։ Վախենում է, որ ինչ-որ բան խոսա, հետքին դուրս կգան ու կվնասեն։ Բայց այդ ինձ ընդհանրապես չի հետաքրքրում։ Ոնց չի հետաքրքրում։ Իսկ մենք չգիտենք ինքը ով է։ Կարող է իրոք երեխա ունի, ընտանիք ունի։ Եվ դա շատ լուրջ պատճառ է, որ ինքը լռի ու ոչ մի բան չասի։ Քերի, ասում եմ, ինձ չի հետաքրքրում։ Չի հետաքրքրում, թե ով ինչից է վախենում։ Ես ամեն ինչ պիտի իմանամ։ Ամեն ինչ։ Ու չի հետաքրքրում, թե այդ ճանապարհին ով կտուժի ու ինչ գին կվճարի։ Ես իմանալու եմ ով է կանգնած Վարոյի սպանության հետևում։ Գիտես իմ մոտ տպավորությունը, որ դեմս քո դեմքով լրիվ ուրիշ մարդ է նստած։ Կարա ու տենց լինի։ Ասում էիր, որ իմ հետ ես, չէ՞։ Ես քեզ ասել եմ, ինչ որ անես իրար հետ ենք անելու։ Բայց լսի ինձ։ Եթե մեջտեղը ընտանիք կա, երեխեք կան ու կին կա, ես դες բան չեմ անի, որ մեկին վնասեմ։ Պետք է մեղավորներին ու անմեղներին իրար չխառնես։ Այդ տղեն մեզ պետք է օգնելու համար, ոչ թե որ մենք իրան վնասենք։ Ուրեմն դու ոչ մի բանի հետ կապ չունես։ Ինչ որ պիտի անեմ, ես մենակս կանեմ։ Ես քեզ նոր ասեցի, ինչ անելու ենք իրար հետ ենք անելու։ Ես բարձանամ վերև մի քիչ հանգստանամ, քերի։
Հա, Լևոն ջան։ Իհարկե, ախպերս։ Շատ լավ։ Հա, արի ախպեր ջան, լավ։ Եկար, դու էլ արի։ Արի ախպեր ջան, դու էլ արի։ Քեզ էլ հանձնարարություն ունեմ տալու։ Ամեն ինչ այնպես պիտի անենք, որ արագ կազմակերպենք։ Ինչ հանձնարարություն։ Հարսանիքի պահով։ Ես չկամ։ Ոնց չկամ։ Քեզ երեխու պես մի պահի, վրամ։ Երեխու պես չեմ պահում, պապ։ Ես չկամ, ինչ ուզում եք արեք։ Բալես, լավ ես։ Մի տեսակ անդրամատիր ես երևում։ Հաց դնեմ։ Չէ, չեմ ուզում, սոված չեմ։ Սոնան ուրա։ Սոնա, ուր պիտի լինի։ Ննջարանից չի բարեհաճում դուրս գալ։ Իրան հարիր չի մեր հետ շփվել։ Հատուկ հրավերով ա գալիս, մենակ այն դեպքում, երբ հաց պիտի ուտենք կամ էլ սուրճ խմենք։ Այ, տենաս ինչի ա տենց, մամ ջան։ Ու ինչի ա տենց։ Ես եմ եղավոր։ Այ որ հետը մի քիչ նորմալ շփվես, հնարավոր ա որ սենյակից դուրս գա։ Ահա, խնդրեմ, էլի ես եմ եղավոր։ Իմ հետ ամեն ձև կարելի ա խոսել։ Ես չեմ նեղվում, բայց չէ, Սոնան մոմ ա, կհարվի։ Լավ, վերջ, մամ։ Չենք շարունակում։ Չէ, դու տեսար։ Տեսար ոնց էր հետս խոսում։ Ու այդ ամեն ինչ այդ աղջկա պատճառով։ Անիկ, Ինչ։ այդ աղջիկը քո տղու կինն է։ Ոյ, կրակն ընկանք, որ կինն ա։ Ես էլ այդ տղու մայրն եմ։ Այ քեզ բան։ Մենք գիտենք, որ մայրն ես, չենք մոռացել։ Փոխանակ ինձ պաշտպանես, ես ինչեր ես խոսում։ Ոյ։ Անիկ, էլի քեզ եմ պաշտպանում, բայց դու ընենց բաներ ես խոսում, որ մոռանում ես ով ա։ Ինչ եմ մոռանում, ինչ եմ խոսում։ Այ քեզ բան։ Պաշտպանից տես։ Ապրես, շատ ապրես, բոլորդ էլ ապրեք։ Սոն։ Ոնց ես։ Սոնա, ասում եմ ոնց ես։ Նորմալ։ Բան ա եղել, Սոն։ Չէ, ոչ մի բան։ 1000 անգամ զանգել եմ հեռախոսը մոտդ չէր։ Հեռախոսը։ Երևի ձայնը անջատած է եղել, չեմ լսել։ Սոն ինչ ա եղել։ Վրամ արդեն ասեցի ոչ մի բան։ Մի հատ ինձ նայի։ Այ հիմա ասա տենամ ինչ ա եղել։ Մերոնց հետ ես կռվել։ Չէ, բայց Երանի հետ լիներ։ Այսինքն Վրամ ես էլ չեմ կարողանում։ Հա, ես քո զանգերը տեսել եմ, լսել եմ, ուղղակի չեմ պատասխանել, որովհետև չգիտեի ոնց հետդ խոսեմ։ Սոնա ջան, ասա տենամ ինչ ա եղել։ Վրամ իմ գլուխը ուղղակի մտքերից պայթում է։ Ես քեզ հարցեր ունեմ տալու, բայց չգիտեմ պետք է այդ հարցերը տամ, թե չէ։ Կամ այդ պատասխանները ինձ պետք են, թե չէ, որովհետև այդ պատասխաններից հետո ամեն ինչ ավելի վատ է լինելու։ Մեր շուրջը տարօրինակ բաներ են կատարվում ու մարդիկ կան, որ վստահ են այդ ամեն ինչի հետևում դու ես կանգնած։ Վրամ ես չեմ հավատում, բայց ամեն ինչ դրան է տանում։ Մի հատ հիմա խորը շունչ քաշի։ Հանգստացի ու նորմալ բացատրի ինչ ա եղել։ Ու ինչի ես քեզ սենց պահում։ Վրամ, Աստված վկա, ես երազում եմ, որ այս ամեն ինչը սուտ լինի, որ դու այս ամենի հետ կապ չունենաս, որովհետև հակառակ դեպքում մենք իրար հետ էլ կապ ունենալ չենք կարողանա։